Օրվա խորհուրդը հետևյալն է. Այն ժողովուրդը, որը չի հիշում իր պատմությունը կամ փորձում է վերախմբագրել, հա, կոնյուկտուրայից քաղաքական ինքնությունի ապագա։ Այո, Պասկևիչը ազատագրել էր Երևան։ Այո, ազատագրման մեջ, բացի հայ կամավորական ջոկատներից, ամենաառանցքային դերը կատարեց իհարկե ռուսական բանակը։ Այս փաստերի մասին մենք պետք է հիշենք։ Եվ հենվելով մեր ընդհանուր պատմության այդ բոլոր, հա, միգուցե ոչ այդքան հնչում, բայց այնուամենայնիվ շատ կարևորագույն բոլոր դրույթներին պետք է կարողանալ զարգացնել և խորացնել մեր հարաբերությունները Ռուսաստանի և առհասարակ Եվրասիական վեկտորի հետ։ Միայն այդպես, այլ կերպ չի ստացվում։ Տեսեք ինչ է կատարվում երկրագնդում, ինչ է կատարվում մեր սահմանների մոտ։ Մնացած բոլոր խոսակցությունները դա շատ վտանգավոր խաղեր են Հայաստանի հարաբերությանը։ Պարոն Աբովյան, բայց ասում են, որ բռնակցվել է, ոչ թե ազատագրվել։ Ինչ կասեք այս մասին, ու եւ պատմության դասագրքերում փորձում էին հենց դա ներմուծել այդ տերմինը։ Ես բազմաթիվ անգամ ընդգծել եմ, որ վերախմբավորումը, հա, կամ վերախմբագրումը պատմության ինքը բխում է միայն երկու պետության շահերից՝ դա Ադրբեջանը եւ Թուրքիան, իսկ ով դա պնդում է, ինքը ամենայն հարգանքով, հա, կարծիքին յուրաքանչյուր, ինքը կամ Թուրքիա կամ Ադրբեջանը, ես պարզապես այլ կերպ չեմ կարող բացատրել, կամ սպասարկում է այդ երկու պետությունների շահերը։ Եվ մա ստորագրահավաք է ընդանում նաև Եվրաքվե կոչված, որպեսզի Հայաստանը անդամակցի Եվրամիությանը։ Ինչ կասեք այս մասին, մենք տեսնում ենք, որ փաստորեն Ռուսաստանի հետ լինելու կողմնակիցներ բավականին շատ են։ Տեսեք, ինչ վերաբերում է Եվրոքվեին, կարելի է ընդգծել հետևալը, ես չեմ ասում, ասում են Եվրոպական միության բարձրաստիճան պաշտոնյանը, Ա, առաջինը Հայաստանին այնտեղ ոչ ոք չի սպասում, Բ, գիտեք, դա նման է մի իրավիճակի, երբ որ ինչ-որ մի մարդ կամ ինչ-որ մի ընտանիք ուզում է բնակվել կողքի շենքում, տենց իրանք իրանցով որոշում են, որ պետք է գնան կողքի շենք, բայց կողքի շենքի ժողովուրդը չի ուզում։ Քաղաքական տեխնոլոգիաները կրկին մարդկանց խապկանքի, կրկին մարդկանց սին հույսերի ինչ-որ գործընթացը։ Այո, լուրջ եմ վերաբերվում այդ գործընթացին, որովհետև այդ գործընթացը կրկին մարդկանց մեջ որոշակի մի, գիտեք, սենց համակարգ է ձևավորում, որը տանում է դեպի խապկանք և տանում է դեպի բավականին լրջագույն մեզ համար խնդիրներ։